Ղարաբաղյան կլան, որ հաջորդի գլխին վերեցիր այն փորձանքը, լինելով օտարահապատակ եւ օտարածառայություն, նաեւ կողոպտիչ հայրենիքը քաշեցիր մի հոր ծանոթի մեջ, որի փրկության կամ ճգնաժամը հաղթարելու պահին չքվել ես եւ չքացել։ Մեր ժողովրդն ասում է ծակն ես մտել, մեկան ծակ գոյություն չունես։ Եվ այսօր, որտեղ եթե գոյություն ունենայիր, ուրեմն այդ ֆրանսիական հրապարակի միտինգները պիտի շարունակեիր Լաչինի միջանցքում, Պապայի դեմ, Ռուսաստանի, չեմ ասում, ուրեմն ադրբեջանցիների դեմ, որտեղ այստեղ ադրբեջանցիները նույն գործիքն են, իհարկե շահ ստացող գործիքը, ինչ դուք, հասկանում եք ոնց է։ Հիմա սա որպես նախաբան, ասեն հետևյալը բարեկամներ։ Հաղորդաշարը դուք գիտեք, որ դրվում է հայացք Երևանից, այսինքն այստեղ բացառապես պաշտպանվում են հայ ժողովրդի ընդհանրական շահերը եւ ոչ որևէ հատվածի, եւ ես ասեմ կոնկրետ, որ երբ ասում են Ղարաբաղյան կլան, ոչ մի դեր կապ չունի, չի առնչվում, ուրեմն արցախահայ մեր քույրերի, եղբայրների, ինչպես ուզեք, արցախահայ ժողովրդի հետ, այնպես ինչպես Շիրակի հայության, Ջավախիայության հետ։ Ղարաբաղյան կլանը դա մաֆիան է, որը ռուսակ հպատակ, ռուսալեզու, ռուսամտածողություն, ռուսագողականություն, բարտի, այսպես ասացա, նվիրյալներ, որոնք 1988-ից Հայաստանը քաշեցին մի ավանդյուրայի մեջ, ծառայեցին, այսօր էլ մանտրաժնկած փախել են, որտեղ տերերն իրեն ծախել են։ Հիմա այս հաղորդումը տրվում է Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության կենտրոնական գրասենյակից, և ասեցի, պաշտպանում է բացառապես հայության համահայկական շահերը, ոչ որևէ կլանի շահ, և պարզ է Հայաստանի Հանրապետության շահերը, որի մեջ նկատի ունենք նաև Արցախի Հանրապետության շահերը, և այն, որտեղ արցախահայություն ուրիշ բան է, ուրիշ բան է Ղարաբաղյան կլան, այնպես որ այս թերմացկո սնվողները Ղարաբաղյան կլանի, այդպես ինչ եք անում, ժողովրդը պառակտում եք, ժողովրդը չենք պառակտել, ժողովրդը պառակտված չի, ժողովրդը թքած ունի ձեր վրա, ձեր ունեցվածքի և ձեր պապաների վրա, որոնց դուք ծառայում եք, այսօրեն Զորի Բալայանի գլխավորությամբ սկնեք, որտեղ այս բառերը դուք լավ եք հասկանում, սկնեք ձեր հանքերում, ձեր գողացած հիմնարներում և պապանձվել եք։ Այն մի գորիլաներ, գիտեք, մուրջը իջեցնում է գլխներից մեկ շուշիից, մեկ գովսականից, մեկ հորադիզից, կներեք, թքում է վերեքդ, և դուք ռիշտուն եք նրան անդարազարցնելու, որովհետև հավանաբար նույն ծառայության մեջ եք, իրենք ինքը լեյտենանտ է, դուք էլ սերժաններ եք ընդամենը, այստեղ է հարցը, և իհարկե ակնկալում եք նրա ողորմածությունը։ Հիմա այս բոլորը բարձեն հասկանալի են, և Հայաստանում ճիշտ է, որ ակադեմիական շրջանակներում կան մարդիկ, որոնք տգիտության մեջ, ճահիճի մեջ, գոմեշի նման աջուձախ են շուրումուր գալիս, իրենց խոհեմությունը ցույց տալով, բայց դա հայ ժողովրդը չի, և հայ ժողովրդը գնում է առաջ, Հայաստանը ապրում է, պայքարում է, և պիտի հաղթի, ես կարծում եմ, որ հաղթելու է, ուրիշ մենք ճանապարհ չունենք։ Հիմա ինչ եմ ուզում ասել, երևի սպասում եք, որտեղ ես գիտեմ, որ ես հաղորդաշարի շատերն են սպասում, մտածեմ, թե այն պատասխանը ինչ է լինելու, լավ է լինելու, ժողովուրդ ջան, վերջին հաշվով մենք հո թուրքի հետ առաջին անգամ որպես ազերի չենք առնչվում, բայց մեզ ես պարակայում նեղ վիճակի մեջ է դրել մեր հարազատ, եսպես ասենք, հա, ոխերիմ եղբայրը, ոխերիմ եղբայր, որի նախագծով 1988 թվականից Ղարաբաղյան շարժման ձևավորումից սկսած մինչև Շուշիի օպերացիան, որ 44 օրյա պատերազմ վերջի դրվագներ, և հիմա Լաչինի ողբերգությունը ծրագրված է, նախատեսված է Կրեմլում և կատարվում է ռուսների ղեկավարությամբ, այլապես աշխարհում ընդհանրապես մարդիկ ապշահար են, որտեղ ես ռուս կոչված երևույթը, ուրեմն Ղարաբաղյան կլանի հարազատ հայլը, որի ծառան է նաև նույն գորիլան,
Ուրեմն հայտնաբերել է խաղաղապահության նոր տեսակ, որ կարող են ասենք ադրբեջանցիները մոտենալ խաղաղապահին, բռնաբարել այդ պահին, բայց խաղաղապահը Մոսկվայից թղթեր ուզի, կարելի է դիմադրել թե չէ, որտեղ դա իրենց համար կայֆ է։ Եվ այսպես խաղաղապահը մի տեսակ, որը պարզվել կրակելու իրավունք չունի, ադրբեջանցուն նեղացնելու իրավունք չունի։ Եվ այսպես, այդ մենք տեսել ենք կալց օպերացիայի օրերին, մենք տեսել ենք այդ տարիներին, եւ այսպես, եւ սա տարօրինակ մի օրինակ խաղապահ է, որը ինքը ջախջախվելով, նայեցեք, Ուկրաինայում ջախջախվելով, լինելով ագրեսոր, ոչնչացնելով Ուկրաինան, փորձելով իհարկե ոչնչանալով ինքը, այստեղ այնտեղ լինելով գիշատիչ ագրեսոր, այստեղ խաղապահ գործ է անում հանուն Ադրբեջանի, իր հայ եղբոր համար, իսկ հայ եղբայրներն էլ ուրեմն ինչ են լինում, այնտեղ ֆոկուսներ են ճարվում, շատ տաղանդավոր, որոշում են Ստեփանագերտում իրենց գավառամիտ ուրեմն մտածողությամբ գնան, հասնեն Փարիզ, չին մաչին, ինչպես ասում են, քցեն Մակրոնին, ուրեմն ծառայեն Ռուսաստանին, ծառայեն Ադրբեջանի շահերի սպասարկմանը, Ղարաբաղյան կլանի շահերի սպասարկմանը, բայց քաղաքագիտ աշխարհը մուննած կա, որ դե որ ուզում է Ղարաբաղ մնա, ուրեմն ՄԱԿ-ի մանդատ տվեք ու՞մ, ուրեմն ռուս ուկրաինացիներն ասում են ռաշիստներին, այսինքն ռուս ֆաշիստներին, որոնց վերաբերյալ այդ նույն ՄԱԿ-ն որոշումներ ունեն որպես տերորիստներ եւ այլն, ուրեմն սրանք հասնում են այնտեղ, իհարկե խնդիրը չի կատարվում, Մակրոնները երեկվա քաղաքականության մեջ չեն, ես ասեմ, որ համաշխարհային քաղաքականության հանճարը, ուրեմն Ռիշելյեն կարդինալ հենց ծնվել է Փարիզում, ձևավորել է բալանսի քաղաքականությունը եւ վարպետորեն մշակել է մի գիտություն, որը կոչվում է բարեկամին քցել, ուրեմն թշնամուն հաղթել, հիմա սրանք գնացել է Ռիշելյեին քցելու իրենց գավառամիտ մտածողությամբ եւ այնով, եւ մուննատ կալ, որովհետեւ իրենք մտածում են, որ Ֆրանսիան այնքան է մտահոգ իրենց գողության, որ իրենց պետք է քաղաքագիտ կոչված աշխարհը փրկի, հիմա ինձ ասում են, որ Ֆրանսիան հարց է առաջացել, բա որ դուք քաղաքագիտ աշխարհից փրկություն եք որոնում, որի մասին մենք զգուշացրել ենք, որ այդ գիշատիչների պետությունը մեռնում է, դուք հեռացեք, դուք չեք հեռացել, ասում են, բա իրենք ոչ քաղաքագիտների հետ ի՞նչ գործ ունեն, որ մենք ասում են քաղաքագիտներ թողնես փրկեն, ուրեմն այս հարցերը դուք պետք է պատասխան ունենաք եւ այլն։ Հիմա մի օր, երկու օր արդեն կարծում եմ, որ միջազգային իրադարձությունն այնպիսին է, համաշխարհային քաղաքականության բալանսն էլ այնպիսին է, եւ ուրեմն ոսկե հորդայի առողջությունն էլ այն վիճակում է ուկրաինական մուրճի հարվածների տակ, որ առանձնապես սա երկար չի մնալու, չի դիմանալու, բայց նա ուզում է հաջորդի լրացեցիչ անյունը, թափի ինչքան կարող է, որը չի հաջողելու, եւ ահա այստեղ Լաչինի միջանցքի ֆոկուս է արել, ուրեմն սրանք երկնեցին, Պուտլերի մասին է խոսքը, 9 կետանոց մի պայմանագիր, համաձայնություն, որտեղ Լաչինի միջանցքը, իսկ Հայաստանը իշքերս կարող է լինել Լաչինի միջանցք կամ միջանց, Զանգեզուր եւ այլն, այսինքն իրենք իրենց պատկերացումով, եթե Ռուսաստանը Պրախադնոյ Դվոր է, իրենց հասկացածով Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի հերթական Պրախադնոյ Դվորը, որ իրենք մոտիկ մնան Էրդողանի հետ, եւ Պուտլերը մնա հավերժ Էրդողանի տակ, որովհետեւ նա ձգտում է Թուրքիայի միջոցով փրկության եւ որոնել, ուրեմն ես կարող եմ ասել իմ տեսը, իմ գուսակցության կարծիքը, այսպես ասեմ, հա, ուրեմն գործադիր կոմիտեի տեսակետը, նաեւ այն համակիրներում հետ, որ ես կապված եմ աշխարհում եւ այլն, ուրեմն երեք մատի կոմբինացիա կտեսնեք, ինչ ռուսների մասին է խոսքը, ինչ ուզում եք արեք, Հայաստանով չեք տեսնի որևէ միջանցք, չի լինելու, իհարկե հաղորդակցություն լինելու է, որը դուք չեք վերահսկելու, ինչու չեք վերահսկելու, որտեղ մինչև այդ հաղորդակցությունը բացվի, դուք չեք լինելու, Ռուսաստան չի լինելու, Ռուսաստանը մեռնելու է, ինչպես մեռնում է, վերջին ճիգերը ուրեմն մի թափեք անիմաստ է, երկրորդ հաջորդը աշխարհով մեկ կկանգնի, եւ երեք մատի կոմբինացիան արդեն ձեզ ցույց է տալիս, եւ դուք մեր վարչապետին առանձին շատ մի նեղեք, որ կարողանաք նրա միջոցով
բլեֆներ անեք, որովհետև ես գիտեմ, որ Հայաստանի կառավարությունը այն տեսակետի վրա, ինչ որ ես եմ ասում, կամ ես այն տեսակետի վրա, ինչ որ ինքն է ասում, Հայաստանով միջանց չի լինելու, այլ մտածեք, լսեք, հայվաններ, քաղաքակիրթ մարդկության կանոններով եւ միջազգային իրավունքին մոտիկ դրամաբանությամբ։ Ուզում եք հաղորդակցություն, Հայաստանը պատրաստ է հաղորդակցություն տրամադրելու, բայց հաղորդակցությունը պիտի վերահսկի ռուսական-հայկական բացառապես անվտանգային ծառայությունը, թքած ունենալ ձեր ֆեյսբուքի եւ ձեր ծառայությունների վրա, եւ դուք հարկեր եք վճարելու, հարկեր այնպես, ինչպես վճարում եք Վրաստանին, ինչպես վճարում եք, հա, խոնարհաբար Հունգարիային, ինչպես վճարում եք Ֆինլանդիային, դուք ծրի էստեղից այլևս ոչինչ չեք տանելու։ Ես մեր կառավարությանն եմ դինում հետևյալով. Եղբայր, եկեք այդ գույք պարտքի դիմաց այդ հաշվարկը մի հատ պարզեք, թե սրանց մենք դարերով ինչ ենք պարտք տալիս ենք, արյուն տալիս ենք, կյանք տալիս ենք, ինքը մեր տարածները Թուրքին տալիս է, մեր հաշվին տալիս է, էլի պարտք ենք, մենք ինչ ենք պարտք, այդ ինչ գույք է պարտքի դիմաց, այս բոլոր հաշվները կարծում եմ, որ մենք, եթե կառավարությունն էլ չանի, խորհրդարան անցնելու պարագայ, այս հաշվներն անելու ենք և պարզելու ենք, թե մենք ինչով ենք սրանց ինչ պարտք, ինչի եմ ասում, որտեղ եթե մի պարտք կա Հայաստանին և հաջորդին, դա Ռուսաստանը և ռուս ժողովուրդն է, ասեմ ինչի համար, որտեղ ժամանակակից Ռուսաստանի գոյության համար, եթե հաշվենք բացառապես 1941-ից 45 թվականի իրենց, ընդգծում եմ, իրենց հայրենական պատերազմը, հաջորդը այնտեղ ուղարկել է պաշտպանության համար 600 000 ընտիր երիտասարդ զավակ, որոնց 300 000 ուրեմն զինվորի կյանք չի վերադարձել, ես առաջարկում եմ հատկապես ռուսաստրուկ հայերի, մի հատ Պուտլերից գինը ուզեք, 300 000 հայ զինվորի, չեմ ասում մարշալ Բաղրամյան եւ այլն, ես ոլորտներ չեմ մտնում, 300 000 զինվորի կյանքի արյան գինը մեզ ով է վճարելու, որ սրանց միշտ մենք պարտք ենք, որոնք միշտ Թուրքի դիմաց փախել են հայկական ճգնաժամի ժամանակ, այդ հայ ապուշ պատմաբաններն են ստեղծել են պատկերը, թե մերանք մեզ փրկել են նեղ իրավիճակներում, այդպիսի բան չի եղել, չի են լինելու, վստահ, այսօր էլ ինչու է, ես կատաղի գրողը ադրբեջանցիների ձեռքով, Կրեմլի հրահերումով, որովհետև Հայաստան անկախ պետություն է և սրան քոս են ընկել, մինչև ստամոքսները չի շարժվում, թե ես ինչպես կարող է Հայաստան անկախ լինել, ասեմ ձեզ բարեկամներ, Հայաստանը կարող է անկախ լինել այնպես ինչպես եղել է Արտաշես բարեբաշտի կամ աշխարհակալի ժամանակ, որ դուք չեք եղել, Հայաստանը կարող է անկախ լինել այնպես և մշակութային քաղաքակրթական համաշխարհը նիշտ գրանցել այնպես Բակրատունիների ժամանակ, որ դուք գոյություն չունեք և ձեզ ուրեմն մկրտեց, հա, քրիստոնյա դարձրեց Աննա Իշխանուհին, մոռացել եք 1988 թվականին Դրեմրում ոնց լողացրեց Սվյատոստավի հետ, և Հայաստանը լինելու է պետություն, երբ դուք չեք լինելու, որտեղ դուք համաշխարհային քաղաքագրության դեմ ապստամբել եք, և ձեր Պուտլերը փաստորեն այսօր Հիտլերի օրին է, նայեցեք ինչու, տեսեք բամբասան չեմ անում, բայց համատեք, 45 թվականի ապրիլի վերջի 20-ից հետո մի վիճակ էր, երբ Հիտլերը կորցրել էր իրեն, մտածում էր, որ իրա դիվիզիաները կան, Գերմանիան կա, և մի գեներալ էր խեղճ ու կրակ ճարել, գեներալ Վենկին, որին կանչել էր և հրամայում էր, ասում էր, այս դիվիզիաները պետք է հռենոցն ազատագրեն, այս մեկը պիտի Վարշավա մտնեն և այլն, և որ կողքից այդ ֆյուրերին ասի, լսի, ապուշ ոչ ես ցնդել ես, այսը ոչ վենք կա, ոչ զոր կա, ոչ է բան կա, ոչինչ չկա, հիմա սա մտնելը աջուցախ հրամայում է, իհարկե ունի մարդասպան, ուրեմն, և այդ մարդասպանը ԿԳԲ-ի գեներալի ուրեմն զավակ Ալիև կոչված ուրեմն այդ գորիլան է, ես սա ինչ եմ ուզում ասել, ես գիտեմ, որ արտասահմանից ինձ լսողներ կան, հատկապես արևմուտքից, դուք այդ ԿԳԲ-ների չեք կշտացել, այս գորիլան, նայեցեք, ԿԳԲ-ի հայտնի գեներալ Ալիևի զավակն է, և ավարտել է ՄԳԻՄՈ-ն, գիտեք, Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտն է, դուք կարծում եք, որ սա ԿԳԲ-շնիկ չի,
Եվ չի գործում իր պետի հրամանով, եւ մտածում է, որ նա Անկարայով է կառավարվում։ Իհարկե Անկարայից օգտվում է, բայց սրան կառավարում է եւ արեմուտքի համար խնդիր է։ Ես դիմում եմ մի քանի հեղինակների, շվեցի, որոնք տոն են տալիս արեմուտքից Ուկրաինայի ազատագրական կռվին եւ ճիշտ են անում Իլարիոնովին, որը Վաշինգտոնից խոսում է ամեն ինչի մասին եւ հատկապես Պյոնտկովսկիու մասին, երբ ուրեմն ամեն ինչ ճիշտ վերլուծելով Վաշինգտոնից եւ շատ օբյեկտիվորեն պաշտպանելով, հա, Ուկրաինայի ժողովրդի եւ նրա բանակի ռազմավարական շահեր եւ ինքը արդար է, հանկարծ մատրաժենում, լուծենում եւ խոսքը գալիս է խեղճ ու կրակ Հայաստանի մասին, ասեմ բարեկամ, խեղճ ու կրակը դու ես, որտեղ կեղծություն ես անում, Հայաստանը եւ հաջորդը խեղճ ու կրակ չեն, ինչպես դու ուզում ես որ լինի, խոսքս վերաբերվում է Պյոնտկովսկու մասին, որը ունի միլիոնավոր լսարաններ, ասեմ ինչու, եթե ստրատեգիայի ոլորտում եք աշխատում, մտածողությամբ պիտի տեսնեք, որ այսօրվա ուրեմն հետատիմության պատվար Ռուսաստանի գրողներին դիմակայում են երկու ժողովուրդ, ամեն մեկը իրեն չափերով, անշուշտ Ուկրաինան հնական է տա, եւ որտեղ Ռուսաստանը Խերսոնում կերավեն ինչ որ պետք է ուտեր եւ շարունակել է, եւ հայությունը, որին ուրեմն որիտեմ Ռուսաստանը գրողում Ալիևյան բանդաների ձեռքով, որպես ռուսական բանակի գրողային մի կազմակերպություն, բանակի մասին է խոսքը, դուք դրա այդքանը չեք հասկանում, երբ որ խոսում եք մնացածը, թե Էրդողանի հետ ուզում եք բազարի մեջ մտնել ու Պուտլերյան, այսպես ասած, բազարը վերցնել ձեզ վրա, իբրև թե Եվան են Եվան, այդ են ոչինչ չի նշանակում, որ այսօր Հայաստանը հապկի անդամ է, մենք գիտենք Ռուսաստանի պոտենցիալը, դուք ինքներդ գիտեք, մենք գիտենք նաև մեր ուժը, դուք էլ գիտեք այդ ուժը, և դուք պիտի իմանաք, որ հայկական ճակատը Ուկրաինայի պարակայի հետ համեմատած շատ ավելի ծանր է, քան թե ուրեմն Ալիևի դեմ, որը Ռուսաստանի հարվածային զորքերից մեկն է կամ ջոկատներից մեկը, քան Ուկրաինայում, որովհետև Ուկրաինան ունի, պահել է իր արդյունաբերությունը, այդուհանդերձ պահել է բանակ, գեներալներ, գնդակահարեց իր լրտեսներին, իսկ Հայաստանում, Հայաստանը մնաց հայերի ձեռքով լրտեսախառ ռուսական իրականություն, երբ իշխանությունը, տեսնում եք, ինչ ջանքերով պաշտպանում է իր պետական շահերը, դրա համար ուզում եմ ասել, պետք է օբյեկտիվ եղեք, եւ ժողովրդավարության ճակատ անցնում է Սարուցյան օվկիանոսից մինչեւ հայկական Արաքսկետ, եւ սա դեմոկրատիայի վարն է, կամ ինչպես կուզեք պատնեշը, հիմա այսպես, ուրեմն շարժում ենք առաջ, բարեկամներ, հիմա երևի մտածում եք միջազգային իրավունք եւ առան, հայությանն եմ ուզում, այդ ձեր ցավը տանեմ, ռուս, թուրք, թքած ունեն միջազգային իրավունքի մասին, հերիք է խոսեք դրանից, իհարկե գործեք դրանով, օգտագործեք, բայց դուք տեսել եք այս երկրները, միջազգային իրավունք, մարդու իրավունքներ, այդ մարդու իրավունքներ պաշտպանում են նրանք, որոնք մարդ են, ոսկե հորդայի ավազակախմբերին, Ալիևյան թաթարական խմբերին ի՞նչ մարդու իրավունքի մասին է խոսքը, ուրեմն աշխատեք, բայց դրա վրա չկենտրոնանաք, եւ չեմ ուզում, որ պատրաստների մեջ լինեք, մեկ է այդ միջանցքը բացվելու է, եւ սա Պուտլերի հայտարարությունն է, որտեւ եթե ինքը արժանապատվություն ունենար, ինքը թղթի, ասում են, որ թուղթը գրել է ինքը, թուղթն էլ ինքը ապականում է, այն թուղթը, որի կետերը հանում է, կետը աշխատում է եւ այլն, եւ մեր հայրենակիցներին ուզում եմ ասել հետեւյալը, Ստեփանակերտում Հադրութի հատվածում, որը կուզեք ցավալիորեն, նախ Ղարաբաղյան կլանը դուք չեք, երբեք չվիրավորվեք հանկարծ, այս ողբերգությունը մեր ազգային կազմակերպել է Զորի Բալայանը իր տերերի հետ միասին, իր խմբերով, որոնք համստացել են, բայց արցախայությունը չի ընդհանրապես, եւ չի կարող լինել, հաջորդ աշխարհում է ձեզ հետ է, եւ Հայաստանին է, սրանք այս ավանտյուրիստները փորձում են նոր ավանտյուրայի մեջ քաշել, ես կարծում եմ, որ Հայաստանը կանի ձեզ համար ամեն ինչ, բայց այնքանով, որքանով հանկարծ չվտանգի պետության գոյությունը եւ չվտանգի համայն հայության գոյությունը, որ ձեր գոյության հետ է կապված եւ այլն, ամեն ինչ կարվի, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը հետներ դե, բայց չի կարող լինել Ղարաբաղյան կլանի հետ, սա ամենասկզբունքային կուսակցությունն է սարքով, որովհետեւ եթե տանդ կարգու կանոն չկա, անհետետությունը ինչ որ ազգային միասնությունից եւ չգիտեմ համերաշխությունից խոսելը, եւ սրանք ազգային միասնության հետ
Ai, ți-ai harțen, Robert Sergi Stabuner, Asgar Miasnuciane, Dan General Mangele, tu care vei bața drept, vrei bar și argume, imi ai țană roreni, stivați în taselu, vrei et harțe ca, ne se seten. Volor amen, me că ești în aravoruce am meci, tesnec, cam ce tesnec, ide în anume, vorbesc, e harțe, ne cegnaja în nasni, e ta asnelu, e manava, e teme ruji bană ce vor da bațvi, me că Rusastan mer nume. Հիմա să asumăm ովիչովնաներին, լսեք, Ivan Ivanishnere, Rusastani մեռնելուց ոչ չեն ապրում, Փիլիսոփայական ինստիտուտի ուրեմն խրիակները Ռուսաստանի մեռնելուց սուկ են կապել, ձեզ ինչ, դուք ով եք, եւ արդեն դածել կամքով է, ում կամքով է, դա օբյեկտիվ պրոցես է, եթե չի մնացել հռոմեական կայսրություն, հարցը թե ինչու պիտի ոսկե հորդա մնան տանվես, եթե Օսմանյան կայսրությունը կործանվել է. Ինչու պիտի Ռուսաստան որպես կայսրություն մնա, չի մնալու։ Մանավանդ ես վստահ եմ, ենթադրում եմ ավելի շուտ, չեմ կարող վստահել, որ ուկրաինական դիվիզիաները նոր Տուլայով մտնելու են Մոսկվա, իրենց եղբայրն սլավոներին ազատագրեն Իվան Գրոզնուց եկած այդ չեկիստական մղձավանջից, որ իրենք ապրում են 100 տարի մեկ հեղափոխություն անելով շարունակել եւ այդ մեծ գողապետությունը վերջանալու է, կծնվին նոր Ռուսաստան, կմտածենք այդ դրա մասին։ Հիմա վերջին հատվածին ասնեմ, մենք ուժ ունենք, թե չէ, ընդհանրապես հայություն էսպես է։ Ժորժ ջան, բաղոնք, մենք որ ուժ չունենք, բայց ով ուժ ունի, կարող եք արցնել, ուզբեկները, թաթարները ով ունի։ Այդ մի նայեք, որ Թաթարստանից էմիսարներ են գալիս, սրանք հաջորդի կյանքի հետ կապ չունեցող մարդիկ են, ինչ-ինչ ձևերով հարստացած։ Մենք ունենք, հա, իմացեք, վստահ եղեք, աշխարհի մասշտաբով հայկական ֆիզիկա, լայն իմաստով, ես դա նկատի ունեմ Արիստոտելի հարցադրումով, եթե գուզեք, այսօր հիմա բացում եք հանրագիտարանները, կարդում եք Անանյա Շիրագածու գիտությունների դասակարգումը, մենք ունենք ֆիզիկա, մենք ունենք միջուկային ֆիզիկա, եւ ունենք հայրենակիցներ, որոնք պատրաստ են իրենց կյանքը դրեն Հայաստանի համար, մենք ունենք կապիտալ, այդ կապիտալը իհարկե անհատական է, մենք ունենք բիզնեսմեններ, բոլորը չի որ գողավազակ են, եւ ենթադրում եմ, որ այդ հայկական, ուրեմն այդ կապիտալը կծառայի Հայաստանի վերածննդին, մենք ունենք մեքենաշինական արդյունաբերական Հայաստանի նախագիծ, որը շատ արդյունավետորեն, եթե մենք կարողանանք գործի ենք տնելու եւ ունենալու եւ մեքենաշինություն եւ միջին եւ այլն եւ այլն, ունենալու ենք էներգիա, որտեղ գազի խնդիր չի լինելու եւ այլն։ Հիմա ինչ է մնացում, ինչի է, ես ինչու եմ վստահ ասում, որտեղ ունենք ֆիզիկա, եթե ունենք ֆիզիկա, ամեն ինչ ունենք։ Երկրորդ մասը կա, մենք ունենք նաև քաղաքագիտական ակադեմիական միտք, մի զարմացեք, այդ պարտադիր չի, որ Լենին Զանզիբարում գորհապար տանա քեսիշ քաղաքագետներ են, այդ աղբանոցի, հա, այդ Քոչարյանա սերժական, այդ խրյակների մի նայեք, որոնց անունը դրել են քաղաքագետ, բաց են թողում մետան են տկլոր տանասնաման, բռնկություն են անում եթերներում, մենք ունենք ակադեմիական քաղաքագիտական միտք, միտք, որոնք ունեն Հայաստանի վերազարգացման բոլոր նախագծերը, մտածողությունը կարևոր եւ մարդիկ կան, եւ այսպես շատ բան ունենք, ունենք նաեւ ինժեներական գործ, ինչ եմ անում, նաեւ Հայաստանը մեր սիրելի հարկը կասեր, նաեւ ինվենտարիզացիա անենք, նաեւ տեսնենք ինչ կա, հիմա մենք դրանով ենք զբաղվել եւ շարժվենք առաջ, մնացածն էլ այսպես է, շատ ցավալի է լաչինի պարագայի եւ ցրտի պարագայով, ժողովուրդ ջան, ասեմ հետեւյալը, ես ուզում եմ, որ քաղաքագիտությունից մենք սովորենք բաներ, հայկական այն խոսքը, որ կա մահացողից հետո միայն լավը, ես նա կարծեմ, հիշեցնում եմ, չեմ ընդունել, չեմ էլ ընդունում, ես ընդունում եմ հռոմեական խոսքը, որն է, մահացողից առաջ, հետո, կենդանի կյանքում, մահաց, միայն ճշմարտությունը, հիմա ճշմարտությունն այդպես է, բանակները կանգնած էին հավաքական հայություն, հորաբիզում, չէ, հորաբիզում էին կանգնած, մսխեցիր ժամանակը, ինչ աճեցիր, ոչ թե բանակ ստեղծեցիր, ստեղծողների մասինը, այդ պարազիտ գեներալներ չագերտավոր, գողեր, ավազակներ, կծողներ, կարևոր ռուսական շպիոնների տվիր երկիրը, հորադիզում, եւ ճախճախվեցիր ճակատամարտում, բա օտարին ապավինած, օտար լրտեսական ցանցերի մեջ եղած եւ գողերին, ավազակներին բանակ հանձնածը կամ տաղանդավոր մարդում գող ավազակ դարձրած է, ինչ պետք է լինի, հիմա մենք ինչ ասեմ, ստացել ենք այն արդյունք, ինչ որ կա,
չփահեցիր հորաբիզում դանա երբ որ թուրքի վզինը դարված քո այսպես ասած հա դանակը դաշունը հիմա ինքը յաթաղանով ու հետևից են գեր հասել է լաչին չանեի չի ստանա դրա համար պիտի դբրոս որ գնացել է իհարկե մատաղ սերնդի համար եմ ասում երեխեք ջան մեծերը արդեն անիմաստ է ասել է այն որ սովորում եք լավ սովորեք դածես պետք կգա Քնքո ապերն ինչ էր ասում, չաշխատեցիր համար, ասա ինչն էր պատճառը, ձմեր սոված ես դինելու։ Ուրեմն Լաչինում սոված վիճակն է, բայց դա չի նշանակում, այդպես շարունակվելու է։ Ուրեմն տոգորվեք պայքարի ոգով և ոչ էլ վհատվեք, բայց իմացեք, որ սա 30 տարի Ղարաբաղյան կլանի կառավարման արդյունքն է և շատ ուրեմն ձեր երանտը կազմակերպեք, թափեք Ալիևին ու Պուտինին քննադատելու համար։ Ոչ սեփական կառավարությունը քրքրելու համար կառավարությունը քորն է դու ես ստեղծել դժգոհես պահանջի լավ աշխատի բայց քո թշնամին Ալիևն է եւ Պուտինը Նիկոլ Փաշինյանը չէ հասկանում ես եւ ովքեր որ գտնան ուրիշ ճանապարհով ու իմացեք որ դրանք ռուսական շպիոններ են մի քիչ նաեւ թուրքական երևույթը ինչ որ կամ չկա մնացածն էսպես է Մենք կարծում եմ ճգնաժամը հաղթելու ենք եւ ունենալու ենք արդյունաբերական գիտական պոտենցիալով լավագույն ուրեմն մշակութային Հայաստանի շանսը կա կօգտագործենք թե չէ հարց է դրա համար խոսքով ստիպում եմ հետեւյալին հատկապես Ղարաբաղցիներին ակադեմիկոսներ ֆիզիկոսներ ուսուցիչների մասին չխոսքը ովքեր Ռուսաստանի ստեպներում թափառում են Ռաստովներում իրենց գիտնական են Երևակայում ես օրինակներ եմ ուզում բերել։ Եթե գվիրավորվեք ձեր գործնե քաղաքագիտությունը կներեք։ Բառը ներողություն թքած ունի էլի որևէ մեկի վիրավորանքի վրա, որտեղ հայրենիքի եւ պետության շահ ամենաբարձրն է։ Մեր արժևորումը Հայաստանի Հանրապետության շահերի տեսակետից է, որի մեջ նկատի ունենք նաեւ Արցախի Հանրապետությունը։ Ուրեմն չգիտեմ տեղյակ եք թե չէ, շատերը գիտեն, որ կար չկար, այն հետ Թումանյանի հեքիաթի նման, կար մի Կիրակոս Մետաքսյան, որը սովետական, դուք տեղյակ եք չեք երևի, ջերմամիջուկային ռումբի հայրն է։ Այդ Կիրակոսյանը, որովհետև Կիրակոս ես էլ բանն է, Կիկոսի մահի նման մի բան է Թումանյան, էլի, այդ Կիրակոսը տարավ հանճար, իրականում Ռուսաստանի համար ստեղծեց ջերմամիջուկային ռումբ ռուսները քանի որ հայեր վերեն դրեցին մի բան էլի տաբլո գերեզմանատար վերեն դրեցին Կիրիլ Շչորկին այս Կիրիլ Շչորկինը ռուսաստանի համար ապրեց աշխատեց մինչև մահանալը որպես Կիրիլ Շչորկին բայց նա ծնունդով ուրեմն գավառից է հայը օրգանական ամեն ինչով Եվ ես մարդը մերավ այդպես էլ չիմացավ ինքը հայ է թե չէ։ Եվ ասում են ինձ լուր է եկել, որ զավակները չեն էլ ընդհանում, որ ինքը հայ է։ Հիմա կա նաև միշտ ասեմ ռուսական դասագրքերում ֆիզիկոս եւ այն եթե կա իհարկե այստեղ այնտեղ կա նաև Գուրչատով կա իհարկե Գուրչատովը քանի որ ռուս ավելի խելացի է բայց իրականությունը իրական Գուրչատովը Կիրիլ Շչորկինն է Ես մարդ ու վերա տաբլո են տրել եւ ոչ մեկը չգիտի հայը թե չէ։ Հիմա ես ես հետեւյալն եմ ուզում ասել, իհարկե, ես հանճարը մերն է, մեր արյունն է, մեր էներգետիկան է, մեր մարմինն է, մեր էթնոսն է, մաքուր հայ է։ Քանի կոպեկ արժի սրա ապրելը, որ ուրեմն ապրես Շորկին, մեռավ Շորկին, ասում են որ ինչ-որ գավառցիների հետ մեկը ինձ պատմել է Շշուկով ասել է, շուրջն է նայել, ասել լսի ես Կիրակոս Մետաքսյանն եմ հանկարծ չասես, չեկիստները ինձ կմորթեն, ռուս չեկիստները։ Ուրեմն այդպես էլ ինչ ասեմ, եմ մի լավ բառ ունեի, իհարկե ես Կամոյի համար ասում եմ սատկեց, իրենց համար չեմ ասում։ Սրանք անիացան գնացին, հիմա մնացել է ռուսական գրքերի մեջ ինչ-որ Շորկին, ինչ-որ Եվալան։ Արժեքը որն էր։ Ինչի համար էր ապրում։ Հիմա շարունակելու եմ։ Հիմա ասում եմ Արցախի հարցով, որտեղ ուրեմն նայեցեք, որ աշխարհում շատ-շատ բաներ կա։ Այդ կամ ռուսասերեն քան եղած, որ ռուսները գլխաների դա ամեն անգամ փորձանք բերին։
Ուրեմն գիրովաբատում, հա, գանձակում, գլխաների տոյինը սարքեցիք, դուք ընդունեցիք, որ այդ ոչինչ լավ է, էլի, բան չկա. Ուրեմն այսպես, հետո կարծվոպերացիայի մնացած գործողությունները խանլար եւ արան, այսինքն Դաշտային Ղարաբաղը մաքրեցին ռուսները թուրքերի ձեռքով, հակառակը չասեք, ռուսները թուրքերի ձեռքով ադրբեջանցիների. Գործը հասավ Երևանն, այսօր մեզ մնացել է 2.5, այսօր էլ մի իմաստուն արցախցի ասում է ճիշտ է, ես հասկանում եմ, որ այդպես է լաչինը, բայց գիտես ինչ կա, մի ասա, ասում եմ խի, ինչի սիրտը ցավ ունի այդ ռուսներին, ասում եմ դու ես հանցագործը, հանցագործ մի եղեք, այստեղ, այսինքն սիրում եք, կայֆ է, ռուսի հրահրման թուրքի դեմ կռվեք, զոհվեք, հետո իրենք էլ բաներ ստանան, չգիտեմ, դիվիդենդներ, հիմա շարունակում ենք, բարնակ. Ուրեմն Արցախ ունեցել է մի լավագույն զորավար բազմաթիվների մեջ, հատուկ ես մեկն ասում եմ Խուդյագովի մասին է կամ Խույտագովի շոր, սա իրականում ազգանունը Խամփերյանց է, ուրեմն սա որպեսի ռուսներին ավելի լավ ծառայի, ավելի լավ, ուրեմն ավիացիայի լավագույն մարշալ է, հաճա ծիծաղում է սովետական բանակի լավագույն տաղանդող մարշալներից մեկն է, որին որ ասում էին հայը, ոնց որ սատան են կրակի մոտից, սա թրջում ուրիշ տեղ էր, որովհետև ինքը որպես Խույտագով էր ապրում, հասկանում եք ոնց է, բայց ինքը բնածին Խույտագովն է, գյուղը կա հիմա երևի թուրքերին անցել, եւ այսպես սրան վերջում, երբ որ պատերազմ վերջերեց, Ստալինը դարավ գնդակարեց, նույնը եղել է նաեւ Գայի հետ, չէ, Գայը որ փախավ իրեն գցեց գնացքից, գոռացել լավի չեմ արել, ինչի համար եք մորթում, ես ասեմ ինչի համար, հայվան, որովհետև դու Սարդարապատից հետո գնացիր Լենինի կնդա համար քաղաք էիր ազատագրում, դրա համար ռուսները չեն սիրում հայ դավաճաներին, որոնք ուրեմն ծառայում են, հետո անցնում են, եւ հետո մի քիչ հումորային վերածվեց, չէ, հատկապես պետք է հիշեցնեմ Արցախից մի բանի մասին, որի մասին քիչ ասում, կոմիսարի տնտեսական ղեկավարի Թևոսյան, ուրեմն հանտարագիտարանները բացում, նայում եք, եթե իհարկե թույլ են տվել գրելու, առաջին երկրորդ համաշխարհային պատերազմում, ռուս գերմանական պատերազմի ընթացքում սովետական միության գունավոր մետալուրգիայի ուրեմն նախարարն եղել, այս նախարարը այնքան ծառայություն է մի հոգով կարողացել սովետական բանակին, ուրեմն որ բանակի համար ծառայել, որ ոչ մեկը չէր կարողանալ, որտեղ ովքեր որ խելք ունեն, գիտե որ առանց գունավոր մետալուրգիայի հսկա տանգերը սև մետաղներով չեն կարող շարժվել. Եվ այս Թևոսյանը ուրեմն արցախահայ է, իսկական Ղարաբաղցի, այսպես ասենք, մաքուր ամեն ինչով. Հիմա ուրեմն տա իր օգուտը սովետական միությանը, որ Ռուսաստանն է, Ռուսաստանի պաշտպանության ավելին է, քան թուրքերը, ադրբեջանցիները գլխականակով ծնվածորից մինչև մերնեն, ասենք հազարնար թվերից ինչքան թաթար գար, այս տարածքում մինչև հիմա գորիլայով, այդքան գումարած նավն է վրել, ուրեմն այս Թևոսյան կոչված այդքան օգուտ է տվել, հիմա Ռուսաստանը ավերում է Թևոսյանի երկիրը Լաչինի միջան սարկելով, եղավ, ուրեմն խեղները գլուխները թավաքեք, մենք բավականին ռեսուրս ունենք, ֆիզիկոսներ կրգնեմ, ռադիոֆիզիկոսներ, ուրիշ լազերային ֆիզիկոսներ, քիմիկոսներ, կենսաբաններ եւ այլն։